Ես շաբաթ օրը բան չեմ արել։ Իսկ կիրակի օրը իմ պապան եկավ ինձ տարավ ֆուտբոլի։ Կիրակի շատ լավ է անցել։ Ես դպրոցից եկել եմ տուն, հեռուստացույց եմ նայել և կարդացել եմ, հետո էլ կեսը գրել եմ և գնացել եմ համակարգչով մուլտիկ եմ նայել ապերիս հետ։ Ես կիրակի օրը արթնացել եմ, մարզանք եմ արել, հաց եմ կերել, գնացել եմ համակարգիչ եմ խաղել, վեր եմ կացել, գնացել եմ բակ, ընկերներիս հետ խաղացել եմ, եկել եմ տուն, նստել եմ։ Մի օր ես տունը ամեն օր խաղում էի, հաց եմ ուտում, քնում եմ, գնում եմ, կոմպ եմ խաղում ու գալիս եմ դպրոց ու դաս եմ անում ու գնում եմ տուն ու քնում եմ, հետո նորից զարթնում եմ ու դպրոց փակվում ա ու գնում եմ մեզա տատայիս տուն։ Իմ շաբաթ օրը շատ լավ անցավ։ Ես գնացել եմ պարի, եկել եմ տուն, համակարգիչով խաղացել եմ, իմ խաղալիքներով խաղացել եմ, համակարգիչով նկարել եմ։ Գնացել եմ տատիկիս տուն, եմ միկրոֆոնը միացրել եմ, երգել եմ ու արտասանել եմ։ Ես իմ շաբաթ ու կիրակի օրերը ես տանը չեմ անցկացրել, գնացել եմ Սովետերոյա, որ պարեմ, որովհետև մենք գարնան հանդես ենք պատրաստում։ Ես շաբաթ օրերը ես չեմ քնել, ես չեմ քնել, դրանք ես պառկել եմ, որովհետև ես հիվանդ էի։